Դեկտեմբերի 24-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնի սրբոց հրեշտակապետաց եկեղեցին լեցուներ հավատացյալներով սարկավակական ձեռնադրությանը նախորդող ընծայման արարողության ժամանակ Գևորգյան հոգևոր ճեմարանի 2-րդ լսարանի 17-20 դպրության աստիճան ստացան, 4-րդ լսարանի 11-20 ուրարագրության, 5-րդ և 6-րդ լսարանի 29-ը և քահանայից պատրաստման լսարանի 6-20-ն էլ կիսասարկավակության։ Սարկավակական և դպրական ձեռնադրությունները որպես կանոն Սուրբ Ստեփանոս նախավկայի տոնին են կատարվում, իսկ Ստեփանոսը ընդհանրական եկեղեցու ամենասիրված սրբերից է, Քրիստոսի սիրո վարդապետության համար նահատակված առաջին մարտիրոսը։ Հանդիսակատար հոգևորականը Տեր Հովնան եպիսկոպոս Հակոբյանն էր, սրբազան հայրը նախ Խաչաձև մկրատեց 17 տպիրների մազերը, որը խորհրդանշում է երկրային ցանկություններից հրաժարումը, անարատ վարքով եկեղեցուն նվիրվելը։ Ընծայալները ծնկի իջած ընդունեցին նաև այն բոլոր իրերն ու ծիսական պարագաները, որոնք այսուհետ գործածելու իրավունք ստացան, ընթերցել առաքելական թղթերը, շարականներ երգել, աղոթք կարդալ, զբաղվել եկեղեցու մաքրությամբ, կարգապահական հարցերով եւ այլն։ 35 կիսասարկավագներն էլ, ովքեր դեկտեմբերի 25-ին առաքելական եկեղեցու նվիրապետության առաջին աստիճանին կարժանանան, քահանաների օգնականները դարձան։ Մեզ համար մշտապես ուրախալի է, երբ տեսնում ենք, որ ճեմարանականները ամեն տարի զարգանալով, շնորներով առատանալով գալիս են շարունակելու այն մեծ ավանդը, որ բերել են մեր եկեղեցու հայրերը, և ծառայելու ըստ ամենայնի մեր Սուրբ եկեղեցուն Աստուծո կենարար խոսքի քարոշչության համար, ինչպես նաև պարզ խոնարհ ծառայության համար մեր եկեղեցու մեջ Սուրբ առաքյալները սարկավակներ ձեռնադրեցին, որպեսզի նրանք սեղանի սպասավորությամբ զբաղվեն և առաքյալները քարոշչությամբ զբաղվեն։ Ուրեմն առաջնային կարևոր ծառայության իմաստը սարկավակության դա սեղանի սպասարկությունն է և նաև հոգևորականի քահանայի ծառայության նոժանդակելն է իրենց խոնարհ ծառայությամբ։ Յուրաքանչյուր ճեմարանականի համար և յուրաքանչյուր աստիճան ունեցող հոգևորականի համար այդ ավելի բարձր աստիճանը ստանալը ոչ այլ ինչ է, եթե ոչ մեկ այլ մեծ հնարավորություն, առավել մեծ հնարավորություն ավելի շատ բարին գործելու, ավելի մեծ անդաստան ունենալու Քրիստոսի խոսքը քարոզելու համար և փրկության ավետիսը մարդկանց սրտերին բերելու համար։ Սուրբ Ստեփանոսի նախատոնակին Գարեգին II ամենայն հայոց հայրապետի օրհնությամբ դուրս է բերվում նաև սրբի մասունքակիր աճը, որին հպվելու և համբուրելու հնարավորություն ունեցան բոլոր հավատացյալները։ 17-ից 18-րդ դար է թվագրվում այս մասունքը, սակայն մեր եկեղեցում պահվող Սուրբ Ստեփանոս նախավկայի ամենահին մասունքը 10-րդ դարի է, բյուրեղի տակ սրբի ատամն է ամփոփված։ Մերի Հովսեփյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։